Պուտինի հրավերով Գագիկ Ծառուկյանը մեկնում է Սոչի, սակայն բավական հնչեղ տեղեկատվական ազդագրից հետո ԲՀԿ նախագահի այցը հայաստանյան տեղեկատվական դաշտում կարծես թե չունեցավ համարժեք հնչեղ լուսաբանում, գոնե առայժմ։ Գագիկ Ծառուկյանին ուղված հրավերը պայմանավորված էր Սոչիում տեղի ունենալիք ներդրումային համաժողովով, որը լինելու էր փետրվարի 15-ից 17-ը։ ԲՀԿ ներկայացուցիչ Միքայել Մելքումյանը նախորդին հայտարարել էր, որ ԲՀԿ առաջնորդը Սոչիում հանդիպումներում բարձրացրել է ԵՏՄ միասնական տնտեսական տարածության արդյունավետության հարցը։ Համարձակ հայտ է իհարկե, եթե ԲՀԿ առաջնորդը խոսել է նաև միասնական էներգետիկ շուկայի անհրաժեշտության մասին, որը կչեզոքացնի մյուս անդամների նկատմամբ Ռուսաստանի դաշնության առավելությունն ու կապահովի հավասարություն։ Այդուհանդերձ, հաշվի առնելով տպավորիչ ազդագիրը, որնի դեպ հնչեց խորհրդարանում կառավարության ծրագրի քննարկմանը զուգահեռ, որտեղ ԲՀԿ-ն բավականին զուսպ էր և բանավիճում էին առավելապես իմ քայլն ու լուսավոր Հայաստանը, Սոչի այցի մասին տեղեկատվական հաշվետվությունը հայկական մեդիադաշտում կարծես թե բավական համեստ է։ Արդյոք չեն եղել այլ, այսպես ասած, քաղաքական բնույթի շփումներ, հնչեղ ազդագրին համարժեք։ Հատկանշական է նաև, որ Գագիկ Ծառուկյանը Սոչի մեկնելուց առաջ հայտարարել էր, որ տնտեսական հեղափոխության համար փող է պետք, այդպիսով ակնարկելով, որ ինքն ունի այն, ինչ պետք է Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, գրեթե համաժամանակ եղավ պատասխան, իրավապահները հայտարարեցին, որ Ծառուկյանի թիկնազորի պետ պատգամավոր Էդուարդ Բաբայանի գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազություն։ Սոչի մեկնելուց առաջ ԲՀԿ նախագահի ինֆորմացիոն մարտավարությունը միտված էր նրան, որ Փաշինյանը նայի հետևից, սակայն իրավապահների պատասխանից ստացվեց, որ Ծառուկյանը Սոչի էր մեկնելու մի աչքով հետ նայելով։ Արդյոք Պուտինի հրավերով Սոչի այցելության քաղաքական էֆեկտը բավարար չի եղել, և դրանով է պայմանավորված հաջորդող տեղեկատվության համեստությունը, ազդագրին համարժեք հնչեղ շարունակության բացակայությունը։ Իսկ գուցե Ծառուկյանն այնտեղ պարզել է, որ հրավիրել են Պուտինի անունից, բայց ոչ Պուտինը, և գուցե Գագիկ Ծառուկյանն այդ պատճառով հրաժարվել է դերից, որ առաջարկվել է նրան, աչքի առաջ շատ հստակ ունենալով պատմությունը, որ հանգեցրեց 2015 թվականի փետրվարի։ Նրա հրաժարվելուց հետո է, օրինակ, Երևան վերադարձել նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ի դեպ, Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավարի հետ միևնույն չվերթով։ Մամուլը տեղեկություն էր հրապարակել, որ նա հանդիպումներ է ունեցել նախկին իշխանության որոշ շրջանակների հետ, այն էլ Ծառուկյանի խնամի Մուրադ Գուլոյանի ամառանոցում։ Նյութի աղբյուր, Լրագիր AM.